Եվ քարտեզ։ Կարելի է ձեր ձեռքը սեղմել։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը, լավ չի։ Ինչի՞։ Կարելի է նստել ստեղ։ Ինչի՞ լավ չի ձեր տրամադրությունը։ Լավ չի, լավ։ Օրինակ, թոշակները բարձրացել են, ճի՞շտ է։ Դուք թոշակ ստանում եք։ Քանի տարեկան եք, եթե գաղտնիք չի։ 65։ Թոշակները բարձրացել են, դուք առողջության ապահովագրության շահառու եք, 300 դպրոց է կառուցվում երկրում, 500 մանկապարտեզ է կառուցվում, խաղաղությունը հաստատվել, տնտեսությունը աճում է, աշխատավարձերը աճում են, պետական ծախսերը աճում են։ Համենայն դեպս կխնդրեմ ես։ Էդ սաղ մի հատ հայրենիք չարժի, հա։ Էդ սաղ արժի մի հատ հայրենիք եւ մեր ամբողջ ասած իմաստն է։ Առաջ փոքրանում է։ Չի փոքրանում։ Հայաստանի Հանրապետությունը ինչքան եղել է իր միջազգայինորեն ճանաչված տարածքով, հիմա այդքան էլ կա եւ սահմանազատման արդյունքում բոլոր այն հատվածները, որի հետ կապված խնդիր կա, այդ բոլոր հատվածներում հարցերը կլուծվեն։ Կներեք, մի հատ ուրիշ տվեք։ Բարև, էսա։ Խնդրեմ ես վերցրեք, ծանոթացեք, եթե կա, եթե դեմ չեք։ Խնդրում եմ, եթե կարելի է, Բանից իրար գիտենք, պրոստը Ձեր դեմքը շատ ծանոթ էր, որտեղ ենք հանդիպել մենք։ Որտեղ ենք հանդիպել, կհիշեցնեք։ Արզումանյան արխիվ, Հա, որը նոր լրագրող։ Ուրախ եմ շատ։ Ինքն էլ սովորացնում էր ինչ։ Ինքը չի սովորացրել, ես համալսարանում եմ սովորացրել, հետո աշխատանքի մեջ եմ սովորացրել։ Հիմա էլ ինքը դեսպան է Լեհաստանում, Հայաստանի։ Ամեն դեպքում